Հուլիսի 19-ին ժամը 9:35 քաղաքացուց ահազանգ է ստացվել, որ Եղվարդ քաղաքի մոտակայքում Լճեր կոչվող տարածքի մոտ ինքնաթիռ է վթարվել, հավանաբար կան զոհեր։ Դեպքի վայրը մեկնել ներքին գործերի նախարարության օպերատիվ խմբերը։ Պարզվել է, որ ըստ նախնական տվյալների վթարվել է AN2 ինքնաթիռ, կա 2 զոհ։ Դեպքի վայրում աշխատանքը համակարգում է ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության տնօրենի ներքին գործերի նախարարության տեղակալի պարտականությունները ժամանակավոր կատարող փրկարար ծառայության գնդապետ Եգոր Կարապետյանը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ Կոտայքի մարզում վթարված ինքնաթիռը ուսումնամարզական է։ Պաշտպանության նախարարությունը ցավակցում է զոհված օդաչուների ընտանիքների անդամներին, հարազատներին և ծառայակիցներին, հայտնում է Պաշտպանության նախարարությունը։